Սիրելի բարեկամներ, մենք այսօր ունենք յուրահատուկ հյուր, մարդ, ով եղանակ է ստեղծում Armenia TV-ում։ Մեր հյուրն է սիրված հաղորդավարուհի Լիլի Հովերը։ Լիլի ջան, բոլորը քեզ սիրում են։ Մենք քեզ շատ ենք սիրում, հեռուստադիտողները շատ են սիրում։ Եկեք ծափերով մի հատ Լիլիին դա ապացուցենք։ Բայց հավատա, կան մարդիկ, ովքեր նաև ունեն բողոքներ։ Ահա, բնականաբար, ասեմ ավելին, այդ մարդիկ այսօր էստեղ են։ Ու իրանք մեր բեմահարթակին են լինելու, ուստի նրանց բողոքը լսելու համար քեզ սիրով ես հրավիրում եմ բեմահարթակ։ Եվ այսպես եկեք պատկերացնենք իրավիճակ Լիլի Հովերի դատը։ Ողջույն սիրելի քաղաքացիներ, այսօր ընդհանուր իրավասության դատարանում քննվում է Լիլի Հովերի անձնական գործը։ Հայցվոր կողմի պնդմամբ մեր գեղեցկուհի հրաշալի գեղեցիկ ժպիտով միշտ երազել եմ սեզ մոտիկից տեսնեմ։ Լիլի Հովերը եղանակի տեսության ժամանակ տված ինֆորմացիայով դարձել է շատ քաղաքացիների դժբախտության պատճառ, որոնք այսօր այստեղ են իրենց դիմում բողոք պահանջներով։ Խնդրեմ առաջի հայցվորը ներս հրավիրեք։ Բարև ձեզ, ներկայացեք։ Թամարի կանատական։ Շատ հաճելի է։ Հայրանունը? Թամարի կանատական պարսիկնացի է։ Ահա, գործով բողոք ունեք։ Հա։ Սաղքշեր գործս վատ այլ է։ Աղջիկ ջան, դա Լիլի Հովերի հետ ի՞նչ կապ ունի։ Ո՞նց ի՞նչ կապ ունի։ Երեք ցերեկը ասես քշերը սպասումա 6-ից 8, ամբողջ քշերն երկու հատ կլենտ եմ ունեցել։ Աղջիկ ջան, Լիլի Հովերի ասած թվերը ջերմաստիճանի մասին են։ Եվ չի կարող համընկնել ձեր կլենտների քանակի հետ։ Բառոց այսքան ժամանակ համընկել է, պարոն դատավոր։ Ասես ցերեկը սպասումա 14-ից 18, լավ էլ համընկավ։ Համարները, տուրիստները, որ լցվում են, ստաբիլ ասումա 35-ից 40 չենք բողոքում, գործը երրում է։ Դաժե ավելին ասեմ, օրը աղել միջև 45 ձգել եմ, թարսի պես են շոկոր էր։ Լավ, լավ, ուրեմն դատարանը որոշում է ձեր հայցը բավարարել։ Ապրիսկյանք, համարս գրի պետք ունի զանգի, ես եկա հայցը բավարարեմ։ Լավ, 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 վերջացեք։ Ալո, սալամ, վահալի, բեհելի առանց գեպեզդը։ Դենք առանց գեպեզդը էլի ծավտնալ եմ բա։ Լավ, լավ, հայցը ընդումաց է։ Եվ հայցվոր կողմին իր հաճախորդներին զրկելու համար դատարանը որոշում է Լիլի Հովերին զրկել իր երկրպագուներից։ Նրան նվիրելով այս գեղեցիկ ծաղկեփունջը, որպեսզի երկրպագուները տեսնեն, մտածեմ, որ Լիլին ընկեր ունի և նրանից յանտան։ Լիլի ջան, սա դնեմ էստեղ, հա։ Ինչպես եք, լավ եք։ Գործերը։ Այ, հեկակելի վերջը։ Դա մի ազրություն դալիճում։ Վերցրավիրեք հաջորդ հայցվորին։ Բարև ձեզ, ներկայացեք։ Կարապետյան պիրամիդ։ Մասնագիտությամբ Մոյշիկ եմ։ Ավարտել եմ Երևանի պետական համալսարանի ռեկտորի մեքենան լվալը ու եկել եմ ստեղ։ Շատ հաճելի է պիրամիդ ջան, ի՞նչ բողոք ունեք։ Սրանից մի շաբաթ առաջ Լիլի Հովերը ասեց, որ տակալնելու թեթև հագնվա, գնացի գործի, լավ մրսա։ Հիմա ամեն օր ջերմությունս պատահական բարձրանում է ու սկսում եմ էշ-էշ զառանցել։ Կոնկրետ խնդիրը կասեք։ Արամը ուներ 7 խնձոր, պապիկը տվեց ևս 3-ը, քանի խնձոր ունի Արամը։ Ինչ եք խոսում։ Ղարը 9-ը։ Ո՞ստե ղարը 9-ը։ Չես հավատում, չէ՞։ Ես ես սկզբից չհավատացի, բայց պարզվում է, ինքը իր հերը չի, մերն է։ Ի՞նչն է մերը։ Ոստիկան։ Լավ, պարզ է, ձեր ջերմությունը նորից բարձացել է, մի հատ դուրս հանեք։
Բրիոմ, բրիոմ, սա ծուղակ է, չգա այստեղ։ Էմիլի, վերցրու երեխաները եւ գնա բույնը սայրս։ Եվ այսպես Տատանը որոշեց։ Այս որ կողմին առողջական վնաս պատճառելու համար Լիլի Հովերին տալ Դուբայի տոմս։ Որպեսզի նա գնա Դուբայ եւ իր մաշկի վրա զգա, թե ինչ է իսկական բարձր ջերմաստիճանը միջասած ես երկու անձի համար։ Միգուցե միասին գնանք։ Գիտեմ, ինչպես հարմար կլինի, դուք մտածեք։ Դա մի ադրություն դանիճում, այստեղ մենակ ես եմ խոսում։ Ներսնավ երեք հաջորդ հայցվորին։ Բարև ձեզ, ներկայացեք։ Մարտիրոսյան Արմեն, գյուղ Գառնի։ Շատ հաճելի Արմեն ջան, ի՞նչ խնդիր կա։ Օգոստոս ամսին այլա միաղանակի տեսություն, որտեղ Լիլին ասեց, որ Սևանում հով է լինելու։ Գնացի Սևան, պարկեցի ապին, աչքս կպավ, հետո զարտրեցի ու տեսա, որ ես այսենց սևացել եմ։ Բայց շատ գեղեցիկ զագար եք ընդունել, ինչու՞մն է խնդիրը։ Ասեմ, դատավոր ջան, տանեցիները ինձ չեն ճանաչում, տատիս նայում է դեմքիս, լացում է, հետո պուլտը վերկալում է, ուզում է փոխի։ Մտնում եմ քանութ, որ տավարի միս առնեմ, մսա վճարը հասնում է, բա դու սրբություն ունես։ Տաքսիստները մինիմալը 3000 են վերցնում։ Մաշիկի մեջ մտածում եմ, բարձր լսվում է, ես կյանչի դատավոր ջան, ես դաժողկա։ Լավ, լավ, հասկանալի է, հայցը ընդունված է, շնորհակալություն, կարող եք գնալ։ Եվ այսպես դատարանը որոշում է, այս որ կողմի ճակատագիրը փոխելու համար, փոխել նաև Լիլի Հովերի ճակատագիրը, նրան նվիրելով։ Հյուսային պողոտայի էլիտար շենքերից մեկի պենթհաուսը։ Իր բոլոր հարմարանքներով, Լիլի ջան, սա դնեմ էստեղ։ Ահա, խնդրեմ Լիլի ջան, կարող են գանք գնալ սրճել։ Ահա, չգիտեմ ինչպես կամենակ։ Դա մի հատ լռություն դալիճում։ Ներծրավիրեք հաջորդ հայցվորին։ Բարև ձեզ, ներկայացեք։ Լալայան Ջեքսոն, գյուղ Վերին Տնաշեն։ Շատ հաճելի է, պարոն Ջեքսոն, ինչու եք եկել։ Գյուղը տարտգվել է։ Գեղը մարդ չի մնացել։ Այս պահի դրությամբ անասունների թիվը ավելի շատ է, քան մարդկանց։ Հենա, 31 անասուն էլ ավելցավ։ Ա, երևի ուզում եք ասեք կովը ծնեց։ Ոչ, հարևանի տղա Վարդգեսի հետ եկավ Հունաստանից։ Պարոն Ջեքսոն, խնդրում եմ մի շեղվեք թեմայից, Լիլի Հովերից ինչ եք պահանջում։ Դատավոր Աբրասկենա, Լիլին հրաշագործ է, հենց կսե ծուն կուկա, կալմ է, հենց կսե անձրև կուկա, կալմ է, խնդրենք ենպես են է, որ մեր երիտասարդները հետ կան գյուղ։ Ախր դա հնարավոր չի։ Հնարավոր է, եթե Լիլին Facebook-ով չեգին լինի, որ չուստ վեսիբ է վասխիցի ծլն է, վվերին տնաշեն։ Բոլորը շտապ կվերադառնան համայնք։ Լավ, լավ, շնորհակալություն, հայցը ընդունված է։ Եվ դատարանը որոշում է այդ կապակցությամբ Լիլի Հովերին նվիրել այս գեղեցիկ iPhone XS-ը, որպեսի հենց այս iPhone-ով նա գնա Վերին Տնաշեն գյուղ, այդտեղ չեքին լինի, որպեսի մարդիկ գան, նկատեն, տուրիզմ զարգացնենք, ինչու ոչ։ Լիլի ջան, ես ոնց եղա։ Լավ, մի ադրություն։ Ներսրավիրեք հաջորդ հայցվորին։ Բարև ձեզ, խնդրեմ, ներկայացեք։ Աստվածատուրյան Շվիլո, ծնունդով Ռոստովից եմ, ներկայումս ապրում եմ Հաթում, ավելի կոնկրետ հարավարևմտյան թաղամաս, ավելի ստույգ Բանգլադեշ, քփերի համար Իմենոյ B2-ս։ Ամուսնացած եմ, ունեմ երկու դատվածություն, մեծս 8 տարի է։ Ներկայումս հացագործ եմ, աշխատում եմ Գոնչենց փռում, բնականաբար որպես թզբեխի դիզայներ։ Լավ, լավ, հասկացանք, պարոն Շվիլո, իսկ ինչու եք եկել դատարան։ Փորձեմ շարարդել, պարոն դատավոր։ Ուրեմն, սրանից 3 տարի առաջ, 2004 թվին, այս մեր քույրը
Armenia TV-ով հայտարարում է, որ հաճելի եղանակ է սպասվում մեզ բոլորիս։ Մենք ընկերներով հավքվում ենք մեր Կարենչիկի ՎԱԶ 2107 Մագնիշի ավտոմեքենան թողած իմ BMW-ով S6 ծլանում ենք Շիրակի մարզ Տավարի գանգուղեղ համտեսելու։ Ճանապարհին հանկարծակի մարախուղ է պատում, տեսանելիությունը վատանում է գեոմագնիսական դաշտը անկայունանում, օդի հարաբերական խոնավությունը կտրուկ բարձրանում է եւ մենք ճանապարհից շեղվում ենք։ Որ կողմ եք շեղվում։ Մարախուղ եւ ոսնայեր, պարոն դատավոր։ Ունես հարցեր կտաս, չեմ հիշում։ Միայն հիշում եմ, որ բախվեցինք ծառին։ Ցած ընկանք քարին։ Վայ Լիլի ջան, վայ Հովեր ջան։ Լավ, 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 ես ինչպես հասկացա, դուք պահանջում եք, որպեսի Լիլի Հովերը փոխհատուցի ձեր մեքենայի կրած վնասը։ Ես ինչպես հասկացա, դուք ոչ մի բան չհասկացաք, պարոն դատավոր։ Ամենևին ոչ։ Քանի որ ես եւ իմ ընկերները ժամը լրատվականի եղանակային բլոկի մոլի երկրպագուներ ենք, կխնդրեի, որպեսի թույլատրեք, մենք փոքրինչ նկարվենք Լիլիի հետ։ Դրեմ, դրեմ, նկարվեք, ինչու՞ ոչ։ Եկեք տղաներ, կայֆո, չոլախ, ժամն է նկարահանման։ Լավ, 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 պարոնակ չարթուներ։ Այո։ Կտրուեմ լկեք դալիճը, թողեք կարդամ դատավճիռը։ Գնացինք տղաներ, մեզ վռնդում են։ Եվ այսպես, այսօր կողմին, նյութական վնաս պատճառելու համար, դատարանը որոշում է, որ Լիլի Հովերը պետք է իր ուսերի վրա զգա վճռի ծառությունը։ Եվ այդ կապակցությամբ, դատարանը Լիլի Հովերին նվիրում է այս 52 գրամանոց ոսկյա պատիժը։ Լիլի ջան, սա ձեզ։ Ամոթ քեզ, Լիլի, ամոթ։ Էս ի՞նչ փոթորիկ բերեցիր դու իմ ընտանին։ Ամուսինս ամբողջ օրը քեզ ա նայում, ոչ մի ուրիշ հաղորդում չեմ կարողանում նայել։ Լսի, 8 ամիս այնս մատով չի կպել, ու գիտես խի, որովհետև գիշերները յուքոմով քեզ ա քեչափան, տամ բոլոր պատերին քո նկարներն են։ Դրան զանգը քո ձայնն ա։ Երեխեքի սալոնները դաժե քո պատվին ա դրել, անտիցիկլոն ու սնդիկիսյուն։ Անժելա, այստեղ անձնական թեմաներ խոսելու տեղ չի։ Իսկ այստեղը սա հասել արդյոք։ Գնատուն կգամ կխոսենք հասկանալ։ Հայց ընդունված է։ Եվ քանի որ Լիլի Հովերը ներխուժել է ուրիշի անձնական կյանք, դատարանը որոշում է նրան պատժել հանրային աշխատանքների։ Խանջան 37-ում գտնվող Լիլի գեղեցկության սրահում որպես գործադիր տնորեն։ Լիլի ջան, սա հրամանն է, ստորագրեք եւ կգանք Երևանք, թրաշ կդզենք, միգուցե կանտով կա։ Լավ, քանի որ նվերները, այցորները այսքանն էին, դատարանը գնում է որոշման։ Դատարանը որոշեց, որ Լիլի Հովերը պետք է գրի մահապատիժ։ Եվ քանի որ Լիլի Հովերը սիրում է բացառապես դասական երաժշտություն, այդ իսկ պատճառով պատիժը կլինի առավելապես դաժան։ Կտրեմ, ներս հրավիրեք դահիճին։ Ահա դահիճը, ավարացի Դավո, սպանի։
Շնորհակալություն, դատը համարում եմ փակված։